Կրիստալային համով ջուր պատմական աղբյուրից։ Այսի 10-ն է շարժման երկրորդ օրը, դուք երեք մասնակցել եք շարժմանը։ Իհարկե մասնակցել եմ։ Դուք ուսանող եք, չէ՞, ես ճիշտ եմ հասկանում։ Այո, այո, ես ուսանող եմ։ Ինչ եք ակնկալում եւ ինչ եք ակնկալում այս շարժումից։ Ճիշտ ասած, ես ակնկալում եմ, որ հայ ժողովուրդը վերջնականապես կհամախմբվի այս շարժման կողքին եւ թրքահապատակ իշխանություններին դուրս կշիպրտի կառավարական շենքերից։ Ինչ գործողություններ պետք է տեղի ունենան եւ ինչ եք սպասում այս շարժումից, այսպես ասած։ Եթե անկեղծ այս շարժման հիմնական նպատակներից մեկը այն է հանդիսանում, որ իմ կարծիքով ավելի ճիշտ կլինի վարչապետին խորհրդանական ընդդիմությունը անվստահություն հայտնի, ըստ համառությամբ դուրս վռնենք Նիկոլին իշխանությունից։ Իսկ այսինքն ճանապարհը, որով պետք է հրաժարվին, որով պետք է հեռացնենք Նիկոլին, դուք տեսնում եք խորհրդարանական իմպիչմենթի միջոցով։ Իհարկե, իհարկե։ Ո՞չ եք անում, որպեսզի ճանապարհները փակվեն, դասադուլ եւ գործադուլ լինեն։ Դա տեսնում եք, որ ուսանողությունը միանում է այս շարժմանը, որտեղ այս շարժումը շատ շիտակ մաքուր բնույթ ունի, էլի։ Եվ Նիկոլը ասել էր, որ եթե ժողովուրդը պահանջի իր հրաժարականը, ես կհրաժարվեմ։ Փաստորեն հերթական անգամ Նիկոլը մեզ խաբել։ Գիտեք ինչ, Նիկոլ Փաշինյանի ասացները ես բաբշե չեմ ուզում իրեն անդրադառնամ, քանի որ այդ մարդը սուտը իր համար լոզունգ է սարքը։ Խնդրեմ դավաճանների մասին այնց հարցեր չտաք, որտեվ ես բաբշե իրան չեմ լսում։ Շատ շնորհակալություն։